Կեսօրից իրավիճակը քաղաքապետարանի առջև դարձյալ լարված էր։ 14-րդ օրը նստածույց անող ակտիվիստները կարմիր ներկով գծանշեցին քաղաքապետարանի ավտոկայանատեղին։ Ճիշտ այնպես, ինչպես Parking City Service-ն է գծանշել մայրաքաղաքի փողոցները, որպես վճարովի ավտոկայանատեղեր։ Այսպես երիտասարդները դժգոհում էին քաղաքային իշխանությունների այս նախաձեռնությունից։ Քաղաքապետարանի մուտքը հսկող ոստիկանները անակնկալի եկան, փորձում էին թույլ չտալ ներկել ասֆալտը, սակայն երիտասարդներն արդեն հասցրել էին գծանշել ողջ փողոցը։ Ակտիվիստներից Սևակ Մամյանը և Սոնյա Մսրյանը նաև ավտոկայանատեղերի աշխատակիցների դեղին բաճկոններից էին հակել, հայտարարելով, որ եթե քաղաքային իշխանությունները ապօրինաբար գումար են գանձում վարորդներից, ուրեմն իրենք էլ կարող են կայանման համար գումար պահանջել քաղաքապետարանի աշխատակիցներից։ Ունե՞ք սահմանված գնացուցակ։ Այո, ավիճար բոլորն են։ Եթե քաղաքապետարանը կարող է հարայի տարածքը, իսկ փողոցները, ինչպես գիտենք, հարայի սեփականությունը, կարող է տրամադրել ինչ-որ մասնավոր ընկերության բիզնես շահեր հետապնդելու համար, ապա հետեւաբար յուրաքանչյուր քաղաքացի իրավունք է ստանում իր ցանկացած տեղում քաշել այդ կարմիր գծերը և իրականացնել նման գործունեություն։ Այսուհետև բոլոր քաղաքապետարանի աշխատողներին և այլ մարդկանց, նաև մեր նստածուցի մասնակիցներին մեքենան կայանելու համար կմուծեն ավտոկանգառի համար վճար։ Այս ալիքը իմ կարծիքով նույն բումը կբարձրացնի, ինչ որ եղավ 100 դրամների դեպքում։ Փողոցները գծան նախշեր են, այսպես ասած, անիմաստ ծառայություն, ես կարծում եմ։ Մեծ ծառայության համար է վճարում վարորդը այս դեպքում։ Դա մեկ։ Երկրորդը այդ տեսախցիկների հարցը։ Բնականաբար ոչ մեկ չի ցանկանում, որ իր ազատ տեղաշարժի իրավունքը, իր անձնական կյանքի իրավունքը ամբողջ քաղաքում ինչ-որ տեսախցիկներով վերահսկվի։ Սա օրենքի խախտում է։ Առաջնահերթ պետք է կասեցվի այս ավտոկանգառների որոշումը։ Ակցիայի ավարտից րոպեներ անց, երբ ակտիվիստներն արդեն գծանշել էին ողջ փողոցը, ոստիկանները անակնկալ ձևով անցան կտրուկ գործողությունների, մեկը մյուսի հետևից ոստիկանության բաժին տանելով 5 երիտասարդների՝ Միհրան Մելքումյանին, Վահե Գևորքյանին, Վահագն Մինասյանին, Գոռ Առաքելյանին և Սևակ Մամյանին։ Իրավապահները մի քանի հոգով հանկարծակի մոտենալով երիտասարդներին, ուժի կիրառմամբ նրանց նստեցնում էին մեքենաներն ու արագ հեռանում։ Տարելուց առաջ ինքը ասում է դարավ։ Համոց, համոց, հագի։ Հա, բա։ Հա, ինչ է դարավ։ Էս ինավորում է կարծեք, ինավորում է կարծեք։ Ինավորեք։ Էկ ձեր մաս։ Փոխնդոտում եք իմ աշխատանքը բաց։ Հաստատ չեն թողի ծառի։ Դույս անես։ Համոց, քյալա։ Համոց, քյալա։ Ի պատասխան ցուցարարները փակեցին քաղաքապետարանի առջևի փողոցի երթևեկությունը շուրջ 30 րոպե մեծ խցանում առաջացնելով հարակից հրապարակում։ Երիտասարդները պարկել էին ասֆալտին, իսկ ոստիկանները հրելով, քարշ տալով երբեմն գրկած տեղափոխում էին նրանց մայթ։ Սեվակ, ճիշտ է։
Մի քանի ժամ ոստիկանության կենտրոնականի բաժնում պահվելուց հետո 5 ակտիվիստներն ազատ արձակվեցին։ Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանը փոխանցեց, որ նրանք վարչական պատասխանատվության են ենթարկվելու։ Օսիպյանը ուշացած եկավ, երբ փողոցն արդեն գծանշված էր։ Զայրացած ասում էր, թե երիտասարդները հանրային տարածքն են փչացնում։ Մարկած վիրավորել նա իրավական կատեգորիա։ Դե անային գույքը վնասել նա կատեգորիա։ Պարոն Օսիպյան, ինչու են բաժին տարածքում, ինչու եք Բերման ենթարկում ակտիվիստներին։ Քտրեմ գնացեք եկեք քտրեմ դուք ազատ եք օրենքի հոդվածի գողում արեք Վճարում ենք 100 դրամ նախաձեռնությունը վճարովի ավտոկանգառների դեմ պայքարով չի հրաժարվում նստացույցի հիմնական պահանջից պաշտոնանք անել քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանին եւ Երևան տրանսընկերության ղեկավար Միսակ Համբարձումյանին երիտասարդները տարակուսած են քաղաքապետ Տարոն Մարկարյանի արձագանքից հիշեցնեմ նախորդային ազատություն ռադիոկայանի հետ զրույցում Երևանի քաղաքապետն ասել էր թե չի պատրաստվում կատարել 3-4 հոգու ցանկությունները քանի որ ժողովուրդը կողմնակից չի այդ հրաժարականները Նստացույց անողների գնահատմամբ Տարոն Մարկարյանը չի տիրապետում իրավիճակին։ Տարհամարական վերաբերմունք է նախ եւ առաջ այստեղ նստած նստացույցի մասնակիցներին։ Իմ կարծիքով Տարոն Մարկարյանը պետք է մոտ ժամանակահատվածում խուսափի հարցազրույց տալուց, քանի որ յուրաքանչյուր հաջորդ հարցազրույցը կարող է ինչ-որ սոցիալական ուղղում բարձրացնել։ Ցանկացած պետական պաշտոնյա, անկախ նրանից, մեկ հոգի է Ես օքի է, եղան չափահասը, եթե իրականացնում է որևէ բողոքի ակցիա, բարձրացնում է ինչ որ հարց, պարտավոր են քննել այդ հարցը։ Հերը 3-4 նույնիսկ 3-4 հոգու պահանջի դեպքում բոլոր իրավական, բարոյական եւ էթիկական հիմքերը ներկայացված են, թե ինչի այդ պաշտոնյաները չպիտի լինեն այդ պաշտոնում, ու չեմ էլ ուզում առադառնամ արդեն այսքանից հետո անիմաստ է, քանի հոգի են ներկայացնում պահանջը ամբողջ հարցությամբ։ Նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանն էլ ասում է, թե Տարոն Մարկարյանը որպես պաշտոնյա բարդ իրավիճակում է հայտնվել։ Մի կողմից քաղաքապետարանը փորձում է ծածկադմփոց անել նրա թույլ տված ապօրինությունները, մյուս կողմից հենց քաղաքապետի հայտարարություններն են բողոքի նոր ալիք բարձրացնում։ Երևանի քաղաքապետը հնականաբար նաև հանրապետական կուսակցության անդամ է, ներշարժյանը ձևակերպել էր այն դրույթը, որ քաղաքացիների հետ դուքով պետք է խոսալ, իր ենթակաները ակնհայտորեն եւ հրապարակային առեն համարել ոչ միայն քաղաքացիներին, այլ իրենց ղեկավարին։ Որպես կանոն մարդիկ պաշտոնյաները նման դրության մեջ տալիս են հրաժարականություն։